Բաքվին է փոխանցվել խաղաղության պայմանագրի 10-րդ խմբագրությունը։ Այս անգամ այն ամբողջությամբ համաձայնեցված է եւ Հայաստանը սպասում է ադրբեջանական կողմի արձագանքին։ Այս մասին Լյուքսեմբուրգի փոխվարչապետ Արտաքին գործերի եւ Արտաքին առևտրի նախարար Քսավիե Բետելի հետ ունեցած համատեղ ասուլիսի ժամանակ հայտնել է Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Նա վստահեցրել է, որ հայկական կողմն անում է ամեն հնարավորը խաղաղության պայմանագիր նոր առաջ ստորագրելու համար։ Տեքստի շուրջ այլևս անհամաձայնություն չունենք, այլ բան գիտեք, որ երբեմն ադրբեջանական կողմը այլ նախապայմանները կամ այլ խնդիրները փորձում նաև ներառել ընդհանուր բանակցային գործընթաց, մեր մոտեցումը այն է, որ մենք օր առաջ, րոպե առաջ կարող ենք հարցեն համաձայնեցված տեքստը ստորագրել և հետո իհարկե մի տեքստով, մի պայմանագրով բոլոր հարցերը հնարավոր չի լինի կարգավորել և մնացյալ արդեն կմնա հետագա բանակցություններին։ Խաղաղության պայմանագրի 16 հոդվածներից 13-ն ամբողջապես համաձայնեցված է, 3-ը մասնակի, նախաբանն էլ առանձին է, հավելել է նախարարը վստահեցնելով, որ այլ մանրամասներ չեն հաղորդվում միայն բանակցային էթիկետը չխախտելու համար և մեր հանրությանը տհաճանակ ընկալներ չեն սպասվում։ Միրզոյանը նաև անդրադարձել է հաղորդակցուղիների ապաշրջափակմանը, հերքելով այն տեղեկատվությունը, թե Սյունիքով Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհային կապի վերահսկողությունը կարող է իրականացնել երրորդ կողմը։ Ես չեմ դադարում անընդհատ զարմանալ, ինչպես է եղելությունը, իրողությունը հոդվածից հոդված, կարծիքից կարծիք, մի բառ փոխվում, հետո այդ փոխվածի վրա ուրիշ բառ ավելացնում, հետո ուրիշ բառ եւ լայնորեն սկսում աշրջանառվել մի բան, որ իրականում գոյություն չունի եւ դա որոշ անկախ ճակերտավոր, անկախ փորձագետների կամ չգիտեմ քաղաքական գործիչների կամ վերլուծաբանների կողմից մատուցվում որպես իրականություն, որևէ բան, որը ենթադրում է միջանցքի ստեղծում եւ դրա վերահսկողության հանձնում որևէ այլ կողմի չի քննարկվում։ Ինչ վերաբերում է ճանապարհային վերահսկողությունը մասնավոր պահնորդական ընկերությանը վստահելուն, ապա նախարարը նշել է. Որպեսզի մարդկանց մոտ անվտանգության զգացողությունը մի աստիճանով էլ ավելանա, մենք կարող ենք ներգրավել, և սա քննարկվելիք տարբերակներից մեկն է միայն, մենք կարող ենք ներգրավել երկու երկրներում էլ, օրինակ, արտոնագրված մի մասնավոր պահնորդական ընկերություն, որը գնացքի վրա, գնացքի մեջ կամ, կարող է ուղեկցել բերները կամ ուղևորներին։ Միրզոյանը նաև ներկայացրել է մանրամասներ Լյուքսեմբուրգի նախարարի հետ ունեցած առանձնազրույցից, նշելով, օրակարգի կարևոր կետը Հայաստան-Եվրամիություն հարաբերություններն էին։ Տրվում է Եվրամիության հետ վիզաների ազատականացման երկխոսության պաշտոնական մեկնարկը, հավելել է նախարարը։ Մենք ունենք խաղաղության աջակցության գործիքի ներքո Եվրոպական միության աջակցության մասին որոշումը, մենք մեր սահմանին ունենք Եվրոպական միության դիտորդական առաքելությունը և պետք է ևս մեկ անգամ փաստենք, որ իր տեղակայման վայրից այս գործիքը, այս առաքելությունը բավական արդյունավետ է եղել, իրավիճակը մոնիթոր անելու, մշտապես դիտարկելու և նաև ըստ էության կա որոշակի կայունություն ապահովելու գործում։ Իր հերթին Քսավիե Բետելը նշել է, որ հայ գործընկերոջ հետ ունեցած բանակցությունները ցույց են տալիս, որ կողմերի միջև գործակցային հարաբերություններն ընդլայնելու մեծ հնարավորություն կա։ Լյուքսեմբուրգն էլ պատմության ընթացքում ունեցել է բարդ հարևաններ, ի դեմս Գերմանիայի, բայց մենք հասել ենք նրան, որ այսօր ապրում ենք խաղաղությամբ և համերաշխությամբ, և ես երազում եմ տեսնել խաղաղության և անվտանգության մեջ ապրող Հայաստան։ Մենք նկատում ենք, որ Հայաստանի իշխանությունը անում է ամեն հնարավոր որն ու անհնարինը այդ օրակարգը առաջ մղելու համար։ Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարարն այցելել է նաև Ծիծեռնակաբերդ, որտեղ ծաղիկներ է խոնարել ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Բետել է նաև ծառետ ընկել հիշողության պուրակում։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։